Իմ անունը Մարիաննա, 21 տարեկան եմ, Մոսկվայից եմ, փոքր ժամանակվանից ապրում եմ Մոսկվա, բայց չեմ մոռանում իմ հայրենիքը. Պլեխանովի անվան էկոնոմիկայի համալսարանի 4-րդ կուրսի ուսանողուհի է։ 3 տարի է զբաղվում է երգով։ Շատ ուրախ եմ, որ եկել եմ այս կաստինգին, ու եկել եմ հաղթելու համար։ Բարև ձեզ։ Իմ անունը Մարիաննա։ Շատ ուրախ եմ Գարիկ, Անդրե։ Հերթը իմն է Գարիկնի առաջին։ Գներեք, բայց դեք ճիշտ է գրված Մոսկվա, թե Դուբայ։ Չէ, Մոսկվա։ Ո՞նց Դուբայ։ Մաշկի գույնից։ Բայց մաշկի գույնից։ Մոսկվա Սալյարի։ Ի՞նչ ունի Սալյարի բոլոր երկրները։ Ես չեմ գնում բոլորովին Սալյարի։ Իսկ որտեղ է կարևահարվել։ Ճիշտ ասած, իմ հերթն է ժողովուրդ։ Հա, հա։ Մենք ինչ եք առաջին գնում։ Մենք ամուսնացած մարդիկ ենք, դու խոսք գներեք։ Իմ գույնը այսպես է։ Այսպես ծնվել ես այս գույնի, հրաշալի։ Փոքր ժամանակ ասում են գեշ երեխա, սևուկ չեն սիրում։ Ճաշակ չունեին ուղղակի այդ ձերբակի երեխաները եւ մանկապարտեզ։ Ինչքան են ասել, որ հիշում է ինքը փոքր ժամանակ։ Հենց ծնվել եմ, ես հիշում եմ։ Գատկի ու ձյոնըքն էլ երբ ծանում է դառնում։ Մի վարքյան էլի։ Պրոստը չեմ հիշում։ Ինը ղացի հնտրում եմ, պրոստը ինքը այնպես բան ինձ հիշացրեց, որովհետև ես էլ որ ծնվեցի, ես 3-րդ աղջիկ էի եւ մամայիս աշխատողները տեսան ինձ առաջի անգամ ու գնացին գործի տեղ, ասեցին. «Խղճ Անյան, 3-րդ աղջիկը այնպես գեր ծնվեց»։ Ես դες հասկանում եմ։ Չո, ես էլ քեզ եմ հասկանում։ Գներես։ Մանկական գեշերի ասոցիացիա բացեիք։ Ես մանուկների, օրինակ ձեր բախտբելը Սպարտայում չեք ծնվել, գեշերին կծնվում։ Ինձ համար չկա գեշ մանուկ, որովհետև բոլոր փոքրիկներն ինձ համար իսկապես շատ սիրուն են։ Երբ որ ծնվում են, չէ, ու ես սկսում եմ լրիվ թեման փոխվելա։ Լավ, Անդրեաս, ասում ենք ինձ։ Ինչ եք երգելու։ I will always love you, Whitney Houston։ Լավ, երգեք։ Չթողեցի նորմալ շփվենք, գիտեք, այն որ միանգամից խանգարեցին, բայց ոչինչ, կարող որ ձեր երկելուն չխանգարենք, հավաքվեք ձեր ուժերով եւ ներկայացրեք ձեր շնորհքը։ If I should stay, I would only be in your way, so I'll go. But I know, but I know, I think of you, I think of you every step of your սոլոն անեմ։ Մարիաննա, կա շատ ես երգել։ Ինչ։ Շատ ես երգել, հոգնած ես։
ճիշտ նստած առավոտվանից դեռ մի քիչ օգնաց։ Չէ, մենք էլ ենք բոլորս էլ առավոտվանից եւ ցյալ առավոտներից եւ շարունակ 20 տարուց ավել հոգնում ենք։ Դա նորմալ է։ Եփոզված։ Պարզա։ Փորձում եք անել այն նույն խաղերը, որ արդեն մեծն երկչին արելա, բայց չեք հասցնում անել, կամ ուզում եք անեք, բայց ձերը չէր ստացվում։ Այս կատարման մեջ ձեռագիր ես չտեսա։ Նոր ձեռագիր չտեսա։ Մարիանա ջան, դուք ունեք, ինձ թվում է, ամեն ինչ որ համապատասխանում է երգչուհուն։ Մի քիչ ճաշակի առումով ես կուզնեի, որպեսզի դուք ավելի, ինչ ասեմ, ավելի ձեր տարիքի համապատասխան ինչ որ բան ներկայացնեիք։ Մարիանա ջան, դուք ունեք հզոր ձայն, դուք երգում եք, վստահ եմ, որ դուք շատ ու շատ ավելի լավ կարող եք երգել, քան հիմա։ Միգուցե ուզված եք դրա համար ինչ որ բան այնպես չստացվեց։ Մարիանա ջան, ըստիս բավարար էր, նույնիսկ նորմալից լավ էր։ Ու ինչ մանր սխալներ եղավ, ցտումա շտկվող բաներ են դրանք, այնպես որ ինձ ընդհանուր առմամբ դուր եկավ։ Ես մի անգամից ասեմ, ինձ շատ դուր եկավ, որովհետև ունեք արդեն դրված, ճիշտ դրված վոկալ, այդ ամենակարևորը, որ հետո ինչ որ բան չսկսեց նորից ձևափոխել եւ այլն եւ այլն։ Ինձ շատ դուր եկավ, իսկ ինչ վերաբերվում է ինքնուրույն ինչ որ մտածում երկին, դա էլ է գալիս տարիքից, դուք շատ երիտասարդ եք եւ դա ձեռք կբերեք, դրա համար ես միանշանակ ասում եմ այո։ Շատ շնորհակալ եմ։ Ես նույնպես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Այո, Մարիանա, շնորհակալություն։ Ես հասկանալով, որ ժյուրի անդամները ձեր բարեկամներն են, ոչ մի խիստ բան չասեցին, ես զարմացա, լավ, ես եկ ասեմ, այո։ Շատ շնորհակալություն։ Հաջողություն։ Շնորհակալում եմ բոլոր ժյուրիների անդամներին։ Շատ ճիշտ բաներ ինձ ասեցին ու շատ լավն են։